Բարի երեկ, սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը AMJ-ի հեռուստականի եթերում։ Մենք շարունակում ենք մեր զրույցները օրերս Երևանում տեղի ունեցած դատավարության եւ արձակված քաղաքական դատավճրի կապակցությամբ։ Երեկ մենք զրուցեցինք Վահան Բադասյանի հետ, այսօր եւս մեր թեման լինելու են Ժիրար Սեֆիլյանը եւ ընկերները, որոնք դատապարտվեցին 2 օր առաջ Երևանում տեղի ունեցած այդ դատական նիստի ընթացքում, եւ այսօրվա իմ հյուրը Հրանուշ Խառատյանն է, ազգագրագետ, ձեր բոլորի կողմից ճանաչված։ Այժմ կապ ենք հաստատում Երևան, որտեղից մեր հարցերին կպատասխանի։ Բարի Լույս, Տիկին Խառատյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեր հրավերի համար։ Տիկին Խառատյան, ձեր թույլ տվությամբ ես ուզում եմ մեկ անգամ եւս հրապարակել այն անունները, շատ հաճախ մենք սահմանափակվում ենք Ժիրար Սեֆիլյանի եւ Գևորգ Սաֆարյանի անունները տալով, բայց ուզում եմ հրապարակենք մյուսների անունները եւս եւ նաեւ դատավճրով նրանց տրված պատժի չափերը։ Ժիրար Սեֆիլյանը, ինչպես արդեն գիտենք, դատապարտվեց 10.5 տարվա ազատազրկման, Գևորգ Սաֆարյանը 5.5 տարվա, Սասունիկ Կիրակոսյանը 3.5 տարվա, Գալուստ Գրիգորյանը 3, Հրայր Թոփչյանը 3, Ներսես Պողոսյանը 3.5 տարվա եւ Հովանես Պետրոսյանը 2 տարվա ազատազրկման։ Իմ հարցս հետեւյալն է, Տիկին Խառատյան։ Այսպիսի դատավարություններով հերոսներին փակելով եւ երիտասարդ քաղաքական գործիչներին փակելով, ի՞նչ խնդիր է լուծում Հայաստանի իշխանությունը։ Արդյոք դա միայն իրենց իշխանության պահպանման խնդիրն է։ Կարծում եմ նախ եւ առաջ դա է։ Եվ մյուս կողմից էլ, չեմ ուզում ասել շատ ուղղակի, բայց ակնհայտ է, որ տարիներ շարունակ Հայաստանում ուղղակի որևէ այլախոհական մտքի զարգացման առաջ անդադ ճանապարհ է փակում։ Արդյոք սա միայն և բացառապես այս պահին իշխանությունում գտնվող անձանց իշխանության հաստատման խնդիրն է, թե նաև որ Հայաստանում իրականացող քաղաքականության, բարքերի, բարոյականության եւ իշխանություն հասարակության կապի մեջ այլ տարբերակ թույլ չտալու։ Սա նույնպես կարծում եմ լուրջ խնդիր է, այսինքն իշխանությունը էլ կարող է իշխանությունը պահել ստեղծված վիճակում, բայց նաեւ նվազագույնի հասցնել այն իրավիճակի քննարկումը եւ այդ իրավիճակի այլ տեսակետը հասարակության հետ քննարկելը, ինչ որ իշխանությանը ցանկալի չէ։ Այսինքն այնպես չի, որ բացառապես միայն զուտ իշխանություն պահելն է, այլև մտքի զարգացումների, հնարավորությունների սահմանափակումը։ Դա նաև բերում է բարոյահոգեբանական, այսպես տեսանկյունից, շատ մեծ դեգրադացիայի, այսինքն հերոսները դառնում են չարագործներ, այդպես է ներկայացվում հասարակությանը, եւ հակահերոսները բարձրացվում են։ Սրանով ի՞նչ խնդիր է։ Կարծում եք նրանք գիտակցաբար են անում սա, թե անգիտակցաբար, կամ գուցե ինչ-որ ծրագիր են իրականացնում։ Ես ինքս չեմ կարծում, որ իշխանությունը հատուկ ձևակերպել է նպատակ, որ անընդհատ բարոյազրկի եւ չի ասի միայն հերոսներին, ուղղակի այլ մտածողությունը։ Այնպես չէ, որ այսինքն այս այլախոհական մտքի համար բոլոր ձերբակալվածները կամ հետապնդման ենթարկվողները կամ տարբեր ձևերի քրեական գործերով մեղադրվող քաղաքական միտքը ճնշել է, դա միայն հերոսներին է, դա նաև բազմաթիվ մարդիկ են, որոնք մտածողությամբ կարող է հակոտնյա լինեն ընդհանրապես Հայաստանում ներդրվող բարոյականությանը եւ ապրելակերպին։ Որն է այդ բարոյականությունը։ Ուզում ասել, որ սա միայն հերոսի եւ կամ հակահերոսի կամ իշխանության եւ հերոսի խնդիրը։ Ես կարծում եմ, որ սա զգալի չափով նաեւ հասարակության մեջ ձևավորված շատ մեծ բևեռացումը, անջրպետը հասարակության մի զգալի մասի եւ իշխանական բարոյականության, իշխանության վարքի միջեւ այս անջրպետը պահելու խնդիր է։ Այսինքն, եթե հասարակության մեջ հասունանում են գաղափարներ, որոնք հակոտնյա են
իշխանություն, գիտեք, դա մի պարզ իշխանություն պահելու խնդիրը չի նաև, դա բարոյական այն նորմերն են, որոնք կիրառվում են Հայաստանում, թե իշխանությունը պահելու, թե իշխանությունը իրացնելու համար։ Այ, ես կարծում եմ, որ զգալի չափով հիմա տեղի ունենում սա, բայց չեմ կարծում, որ սա գիտակցված է հենց այս անջրպետը պահելու, կամ գիտակցված է հենց միայն հերոսների դեմ։ Սա մի իրավիճակ է, որը ուղղակի լրացնելու միջոց է մարդկանց, բայց կարծում եմ, որ այստեղ լրջորեն չի գնահատված այդ լրացնողների կողմից, լրջորեն չի գնահատված, որ մեծ չափով հասարակությունը դառնում է հենց ներքուստ անպաշտպան, անպաշտպան բարոյականության իմաստով, անպաշտպան մարդկային հարաբերությունների իմաստով, անպաշտպան ներքին մոբիլիզացիայի հնարավորության իմաստով, այդ թվում նաև ընդհանուր երկրի սպառնալիքների դեպքում ներքին մոբիլիզացիայի իմաստով. Այս հասարակության մեջ առաջանում է զգացողություն, կամ նրա զգալի շերտերի մեջ առաջանում է զգացողություն, որ իր դերը երկրում միայն հպատակ լինելն է, որ օրենքները իր համար չեն, որ ինքը պիտի միայն ենթարկվի, ընդ որում ինչին ենթարկվին, ոչ թե երկրում իրավական նորմին ենթարկվի, ոչ թե հասարակական բարոյականությանը ենթարկվի, այլ ենթարկվի նաև և գուցե նախ և առաջ իրավապես չձևակերպված, բայց թելադրվող հարաբերությունների նորմին, չդժգոհի, երբ որ հանկահանություն է երկրում և թունավորվում են մարդիկ, չդժգոհի, երբ որ երկիրը անապատացվում է ենթադրենք բիզնես նպատակներով կառուցված մեծ ձկնաբուծարանների հետևանքով արարածան դաշտավայրը, շատերը զրկվում են, նույնիսկ այն փոքր հողակտորները, որով կարող էին հենց միայն իրենք կերակրվել, այս նույնիսկ ապրանքային նշանակության արտադրանք չկա, բայց դրանից չդժգոհի, համաձայնվի կիսասոված վիճակին, բայց կիսասոված էլ դեռ այն չի, համաձայնվի այն վիճակին, որ ինքը միայն ենթակա է, ինքը միայն հպատակ է, քաղաքացի հասկացողությունը իր բազմազանությամբ չդառնա նոր։ Ես նույնիսկ չեմ կարծում, կրկնում եմ, որ սա գիտակցված քաղաքականություն է, բայց գործողությունները ի վերջո հանգեցնում են հենց այս կարգի հարաբերությունների։ Եվ ես սկսում եմ մտածել, որ սա դուր է գալիս այն իշխանությանը, որը այլ լուծումներ չի կարողանում առաջարկել հասարակությանը, որը չի կարողանում մասնավոր մարդկանց բիզնես շահերից տուժող հասարակության համար լուծումներ առաջարկել, տնտեսական լուծումներ, արժանապատիվ ապրելու հնարավորության լուծումներ, իրավական պաշտպանության կիրառում, չի անում, չի կարողանում, որովհետև բոլորովին ուրիշ խնդիրներ է լուծում, ներքին խնդիրներ է լուծում։ Եվ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այս հետևանքը գիտակցված է, հասկացված է, բայց դրա վերաբերյալ որևէ մոտեցում և այսին շտկելու վերաբերյալ որևէ մոտեցում կարծեք թե չկա։ Եթե փորձենք բնորոշելու լինենք այսօրվա Հայաստանը, ինչպիսի պետություն է և ինչպիսի պետություն են փորձում կառուցել այսօրվա իշխանությունները, դա ինչ է, բռնատիրական հասարակարգ է, դա ճորտատիրական է, ինչպես կբնորոշեք, որպես քաղաքագետ և… Ես անկեղծ ասած ինքս հաճախ գրում եմ, որ մենք մոտենում ենք բռնատիրությանը, բայց կարծում եմ, որ իրականում մենք ուղղակի պարզ ավտորիտար հասարակություն ենք, բայց ավտորիտարիզմը դա իշխանության իրացման ձև է, որը տվյալ դեպքում ավտորիտարը նկատի ունեմ և իշխանության իրացման ձևը, և նկատի ունեմ, որ հասարակության միջև նվազագույնի հասցնել որևէ տեսակի ինքնարեալիզացման հնարավորությունը, դա ոչ միայն ինքնարեալիզացիա իշխանության դեմ, այլև մարդու ստեղծարար ապրելու հնար, այսի կարող էլ ավտորիտար երկիր լինել, որտեղ մարդային ու ամենայնիվ ճիշտ է զրկված լինելով հասարակական սանդղակում իր պատկերացումներով առաջնորդվելու, այն ու ամենայնիվ կարող է կենսամակարդակ ապահովել իր համար, ինչ որ ձևով շարժվելու, ծրագրեր կազմելու, ապագա կազմելու ինքնուրույն հնարավորություններ ունենալ, եթե դա չի հակասի քաղաքական մոտեցումներին, դրա դեպքում քաղաքական մոտեցման խնդիր չկա,
տվյալ դեպքում կարծում եմ, որ երկրի քիչ ռեսուրսները եւ նյութական եւ եթե կուզեք բարոյամտավոր ռեսուրսներ քիչ մարդով օգտագործելու խնդիրը դրված, ավտորիտարիզմը տվյալ դեպքում ծառայում է այս խնդրին, ոչ թե որևէ արժեք կամ որևէ ծրագիր լուծելու։ Վերադառնալով իմ առաջին հարցին, այնուամենայնիվ պնդեմ, դուք ասցիք, որ ոչ միայն ինքնիշխանության պահպանման խնդիր է լուծում իշխանությունը, այլ նաև այլ, որ ինչ խնդիր է այլ բացի դրանից լուծում այսօրվա իշխանությունը նման մեթոդներով։ Հենց լավ, մեկը մյուսից իհարկե արտացված է, ինչի համար է իշխանությունը, չանդրադառնամ տեսություններին, հասկանալի է, ստանդարտին, որ իշխանությունը դա հասարակական հարաբերությունները պահելու կարգավորման եւ որոշակի տարածքում հասարակության ներքին հարաբերությունների կարգավորող միջոց է։ Ես հիմա միայն Հայաստանին ասեմ, Հայաստանում իշխանությունը դա Հայաստանի ներքին բնական ռեսուրսները եւ փակ տարածքում եղած սուղ հնարավորությունները ուղղակի հասարակության մեծամասնությունից օտարելու միջոց է։ Սա նույնպես հասարակական հարաբերությունները կարգավորելու ձև է։ Սա մի ձև է, երբ որ ուղղակի այդ հնարավորություն ունեցող մարդիկ, իշխանության հնարավորությունը դա եւ դատարանն է, եւ օրենքի սելեկտիվ կամ լիակատար կիրառումն է, դա եւ զենքն է, եւ ոստիկանությունն է, իշխանության հնարավորությունը, իհարկե նաեւ թոշակ տալն է, աշխատավար տալն է, բայց այս բաները նվազագույնի հասցնելու համար ուժային միջոցները օգտագործելով այդ ռեսուրսները մասնավոր փոքր խմբի մեջ բախշելու հնարավորություն, դրա իրացումն է։ Ասածս հենց դա է, բայց ի վերջո սա, այո, սրանք բոլորը հենց գալիս հանգում են նրան, որ այս ամենը անելու համար իշխանությունը պետք է պահի, իշխանության մարդիկ պիտի իշխանությունը պահեն իրենց ձեռքին։ Դուք Հայաստանը դեպի կործանման այդպիսի տեսակետ կա, որ այսօր Հայաստանը բռնել է մի ուղեկից, որը տանում է դեպի կործանման, այդպիսի միտում տեսնում եք։ Կործանումը շատ լայն հասկացողություն է։ Պատերազմն էլ է կործանում, հնարավոր կործանում կամ պաշտպանության ոչ։ Կործանումը դա նաև մեծ ծավալի արտագաղթն է, որ այսօր շարունակվում է, բայց ինձ համար օրինակ կործանման կարևոր ցավոտ խնդիրներից է, որ հասարակությունը ինքը իրեն երկրում չի զգում իր հայրենիքում, հասարակությունը օտարված է հայրենիքում թե ինքնարեալիզացման, թե ծրագրեր ունենալու, ապագա ունենալու հնարավորությունից, եւ հասարակությունը մեծ չափով ինքը իրեն նվաստացած է զգում, նա անընդհատ պարտադրված է կատարել հրահանգ, ինքը չի կարող եւ ներքին հարաբերությունների սանդղակում իր տեղը որոշել մեծ մասը։ Սա ես համարում եմ նույնպես, այո, պետության կործանում, եթե պետությունը հասարակությանը հասցնում է այնպիսի ջլատման, որ հասարակության անդամները մասնակից չեն կյանքին եւ միայն պիտի ստիպված լինեն հրահանգի տակ ապրել, նույնիսկ եթե դա ուղղակի հրահանգ չի, չեն ասում, վերկաց էստեղից գնա այն ինչ տեղը, բայց ստեղծված պայմանները շանս չեն տալիս մարդկանց գիտակցել, արարել, ապրել, իրեն ձավա կրթություն ապահովել, կրթությամբ հեռանկար տեսնել, եւ մյուս կողմից էլ օբյեկտիվորեն է 80%-ը Հայաստանի սահմանների փակ է, այն երկու փոքր միջանցքը, որ ունի երկիրը, զգալի չափով վերահսկելի է, եւ կազմակերպական իմաստով էլ մարդկանց զգալի մասը հեռացած է այդ հնարավորություններից։ Ես սա նույնպես համարում եմ պետության կործանում։ Պետության կործանումը միայն պետության չգոյությունը չի, բայց ես չեմ կարծում, որ մենք հիմա այո գնումենք պետության չգոյությանը։ Ես փորձեք հարցադրումը ոչ թե հակադարվել, այլ ուղղակի լրացման կարգով։ Հիմա ես նկատի ունեի նաև ֆիզիկական չգոյության մասին, տեսեք ինչ է ստացվում, այսօր ունենք արտագաղթ, ունենք պատերազմական ոչ խաղաղություն, ոչ պատերազմ իրավիճակ, սպառազինությունների մրցավազք, որին Հայաստանը դժվար թե կարողանա այդպես երկար դիմակայել, քանի որ ունենք հակառակորդ, որ ունի նավթային դոլարներ Հայաստանի պարտքերի հաշվին, և ընդ որում այդ պարտքերը պետք է մարվեն շուտով,
եւ ռեալ է դեֆոլտի գնալու հավանականությունը շատ մասնագետների կարծիքով, արդյոք սա չի տանելու Հայաստանի ֆիզիկական չգոյությանը։ Ես փորձել եմ ինձ համար հենց նույնիսկ ուղղակի արտաքին պարտքի իմաստով վերլուծել, նույնիսկ հաշվար գալիցի, որ այսօր թե յուրաքանչյուր քաղաքացու այս պահին Հայաստանում գտնվող նոմինալ եւ գործնական քաղաքացիների յուրաքանչյուրի պարտքը ինչքան է, եւ այո, Հայաստանը այս կարծեմ այս տարվանից արդեն մայր գումարների մարմանն է անցնում տոկոսներից շատ։ Եվ դա իսկապես մեր ոչ բյուջեն է հաղթահարելու, ոչ էլ երկրում արտադրվող գումարն է փակելու։ Բայց անկեղծ ասած, այս պահին ես կարծում եմ, որ դեռևս հենց պարտատերերը կամ պարտատերերից մի քանիսը եւ որոշ միջազգայիններ կձգձգեն դեֆոլտի խնդիրը, եւ հնարավոր է, որ Հայաստանը դեռևս շանս կունենա ինքնակազմակերպվելու եւ ինչ որ ձեւով ծրագրավորելու, ինչպես է հաղթահարելու այս վիճակը։ Բայց դա իհարկե երկար չի տևի։ Այսինքն ես չեմ կարծում, որ հիմա առաջիկա, ասենք 4-5 տարիներին Հայաստանը կդրվի մի այնպիսի փակու առաջ, որ կամ-կամի խնդիր կառաջանա, բայց այդ կամ-կամի խնդիրը կարող է առաջանալ ներքուստ։ Կարողանալու է Հայաստանը հիմա մոբիլիզացնել իր մտավոր, տնտեսական, հանրային կարողությունները լուծում գտնելու առաջիկայում հենց ինքը իր վրա վերցնելու իր բեռը, թե դա մնալու է միջազգայինների բարի կամքին եւ նրանք ըստ տարբեր քաղաքական իրավիճակների եւ Հայաստանի եւ ռեգիոնալ իրենք պիտի ի վերջո Հայաստանին լուծումներ պարտադրեն, չասեմ առաջարկեն։ Այո։ Այդ հարցը կայու։ Այո։ Տեսեք, վերադառնանք Սիրար Սիֆիլյանի եւ մնացած քաղաքական դատավարությունների ֆիզիկայի օրենքն ասում է, որ ցանկացած ազդեցություն առաջացնում է հակազդեցություն։ Եվ այդպիսի հակազդեցություններ միշտ եղել են մեր հասարակության մեջ, վերջինը թեկուզ զորօրինակ ծասնածռերի դեպքը։ Հիմա նորից այդպիսի իրավիճակ, կարծես թե թվում է այդպիսի իրավիճակի առաջանում, դուք հավանական համարում եք, որ ինչ-որ պայթյուն կարող է լինել հասարակական, քաղաքական։ Եթե անկեղծ ասեմ, այս պահին չեմ տեսնում այդպիսի հնարավորություն։ Ֆիզիկա օրինքը ասում է, որ ցանկացած ազդեցությունը ինքը ինչ-որ կրիտիկական պահի է առաջացնում այդ հակազդեցությունը։ Այսինքն, չեմ ուզում ասել, որ հիմա այդ ազդեցության ծավալը փոքր է, բայց ուզում եմ ասել, հակազդեցության հնարավորությունն է շատ դիֆուզված։ Մեր երկրի փորձը ցույց է տալիս, որ արտագաղթը կարողանում է ինչ-որ չափով հավասարակշռել, ստեղծում է մի վիճակ, երբ որ նոր սոցիալական կարողության խումբը հավաքվելու համար 4-5 տարի ժամանակ է պահանջում։ Ես կարծում եմ, եւ այդ շրջանում երևում է, ասենք, ինչ-որ չափով որոշակի հակազդեցության գործողությունը։ Ես կարծում եմ, որ տվյալ փուլում մենք պատրաստ չենք, մեր հասարակությունը այս պահին չունի այն ներքին պատրաստվածությունը եւ կարողությունը, որը հենց հիմա կկակազդի կամ հակազդեցության որոշ գործողությունների վերադասավորվի, որը ինչ որ չափով կազդի ընթացիկ իրավիճակի վրա։ Այս վերջին 4-5 տարիները բավական սահուններ հասունացում ես ամբողջը, օր-օր, այսինքն այդ միանգամյա ակտ չի եւ միանգամյա գործողություն դրան, կարծում եմ, որ չի լինի։ Այո, իսկ առաջիկայում, գիտենք, Սերժ Սարգսյանի վարչապետության հարցն է այսօր օրակարգում եւ ինտրիգը մինչեւ վերջ պահելով, անկախ նրանից, թե նա կդառնա վարչապետ թե ոչ, թե եւ ամեն ինչ տանում է նրան, որ նա լինելու է, սա նոր քաղաքական իրավիճակ կարող է ստեղծել։ Եվ ինչպեսին պետ կլինի այդ իրավիճակը։ Չեմ կարծում, որ այստեղ որևէ ձևով ինտրիգը պահվում է։ Ամեն ինչ բոլորի համար կարծում եմ պարզ է, կամ համենայն դեպս հասարակության համար չկան մեծ քննարկումներ ինչ որ բազմաբևեր խնդիրների։ Ամեն ինչ բոլորի համար գոնե այս պահի դրությամբ պարզ է, եթե իսկապես ապրիլի սկզբին ինչ-որ նոր իրավիճակ չառաջանա, բայց դրա զգացողությունը չկա, թե կարող է առաջանալ, և ինտրիգի զգացողությունը չկա։
Չեմ կարծում, որ Հայաստանում մեծ հաշվով նոր իրավիճակ կառաջանա, բայց կարծում եմ, որ ավելի կխստանա վերահսկողությունը, ավելի կենտրոնացված կլինի ուժային դասը։ Ես կարծում եմ, որ ապրիլին անմիջապես դա գուցե եւ չերվա, չնայած կարծում եմ հիանալի նախապատրաստված է, բայց օրինակ բանակը, ոստիկանությունը, ազգային անվտանգություն, այն կառույցները, որոնք նաև ներքին իրավիճակի վրա լուրջ ազդեցություն և անհրաժեշտության դեպքում ակտիվ հակազդեցության հնարավորություն ունեն, դրանց կենտրոնացումը շատ ավելի հստակ և ներքին համաձայնությունները շատ ավելի ձևավորված կլինեն։ Հնարավոր է, որ սա ուղղակի և անմիջական հասարակության վրա ազդեցություն չունենա, քանի դեռ լատենտ վիճակ լինի, քանի դեռ ըմբոստության կամ որևէ ձևով այդ ձեր ասած կուտակված հակազդեցության պորտքում չլինի, բայց որ աստիճանաբար դրանք կտանեն նաև այդ հակազդեցության հնարավորությունները նվազագույնը հասցնելու, ես կարծում եմ այո, դա կլինի։ Իսկ ներքին իշխանության մեջ ներքին պառակտումների ճակեր տալու, այսպես իշխանությունից սկսվող փոփոխությունների ակնկալիքներ ունեցող Եթե շատ անկեղծ ասեմ, այսինքն բացարձակ չմտնեմ, թե իմ քաղաքական համակրանքները ինչպիսին կլինեն, ապա ես կարծում եմ, որ ոչ, ես կարծում եմ, որ մեր երկրում հիմա իրավիճակ է փոխվել, ներիշխանական նույնիսկ այսպես հնարավոր զարգացումները հիմա բավական վերահսկելի են դարձել, և կարծում եմ, որ մարդիկ և խմբերը մարդկանց ուժերը, որ թե տնտեսական, թե քաղաքական, արդեն հիմնական կոմպրոմիսներ արել են։ Այդ հիմնական կոմպրոմիսները ներսում իհարկե հասարակության կողմից դրանք ավելի տեսական վերլուծություններով կարող ենք ասել, բայց ընդհանուր իրավիճակից էլ երևում է, որ ընդհանուր առմամբ այն, ինչ անվանում են քաղաքական ուժ, անկախ դրանից դա կլինի կուսակցություն, դա կլինի քաղաքական գործընթացների ներգրավված մարդկանց խմբեր առանց հստակ կուսակցականության կամ ռեալ գաղափարի, ես կարծում եմ, որ նրանք արդեն այնքան կոմպրոմիսները իրենց արել են, որ ընդհանուր առմամբ կա ներքին հավասարակշռություն կորուստների և ձեռքբերումների, և կարծում եմ, որ առաջիկա տեսանելի ապագայում այդպիսի ճգնաժամեր մենք չենք ունենա։ Տիկին Խարացյան, այնպիսի տպավորություն է, որ ոչ միայն Հայաստանի ժողովուրդը մեծ ամասնությունն է հաշտվել այդ իրավիճակի հետ, այլ նաև արտաքին աշխարհը, մասնարարապես եվրոպական կառույցները, այսպես ասենք ժողովրդավար աշխարհը հաշտվել է այն մտքի հետ, որ այսպես է Հայաստանում հարցերը լուծվելու են այնպես, ինչպես հիմա կան, և պետք է շարունակել աշխատել նրանց հետ։ Ինչու է դա այդպես։ Տեսեք, մենք խոսում ենք ավտորիտար ռեժիմի մասին, դա Եվրոպայում կամ չգիտեմ աշխարհի կողմից չի հասկացվում, թե նրանք էլ հույս չունեն, որ ինչ-որ փոփոխություն կարող է լինել։ Դարձյալ, եթե անկեղծ ասեմ, ես չեմ կարծում, թե Եվրոպային կամ ԱՄՆ-ին կամ այն, ինչ համարվում է ժողովրդավարական տիրույթ, որ այդտեղ շատ էլ հետաքրքիր է, թե իսկապես Հայաստանում կլինի այդ կարգի իրավիճակ, թե չլինի, նրանց էլ կարծում եմ, որ շատ ավելի կարևոր է տեսնել, թե Հայաստանի հետ իշխանության հարաբերություններում, Հայաստանում իշխանության հետ հարաբերություններում իրենց համար կանխատեսելիության մակարդակը որը կլինի։ Նույնիսկ եթե դա ավտորիտար ռեժիմ է, նրանք պատրաստ են աշխատել։ Այո, եթե նույնիսկ ռեժիմային է, բայց այդ ռեժիմային վիճակը կանխատեսելիորեն համաձայնությունների շրջանակում հնարավոր է առաջ տանել, ես կարծում եմ, որ այդպես կոչված ժողովրդավարական արևմուտքը կարող է ընդունելի համարել այդ վիճակը։ Իսկ եթե սկզբունքորեն մոտենանք, ես կարծում եմ, որ աշխարհում էլ է զգալի չափով իրավիճակ փոխվել։ Ես կարծում եմ, որ մենք մտնում ենք պոստգլոբալիզացիոն շրջան, որտեղ ազգային հետաքրքրությունները քաղաքական սկսում են թեկուզ հռետորաբանության և հարաբերությունների մակարդակում սկսում են կարևորվել ընդհանուր արժեքներին։
այդ ընդհանուր արժեքը կուզեք մարդու իրավունք ասեք, չգիտեմ, ընդհանրապես հումանիզմի արժեքներ ասեք կամ աշխարհին որոշակի մշակութային փոփոխությունների ընդհանրական պարտադրանք ասեք, ինչ ասեք, ես կարծում եմ, որ հիմա մենք մտնում ենք մի փուլ, երբ որ այդ եվրոպական արժեքների տիրույթում գտնվող քաղաքական խմբերը, առանձին երկրները առավել ևս, և կուսակցությունները և այլ սկսում են ավելի կարևորացնել նաև հռետորաբանության մեջ ազգային շահեր հասկացողությունը։ Ազգային շահերն էլ չեն նշանակում, կարծում եմ, հավատարմություն մինչև հիմա խնկարկված դեմոկրատական արժեքներին, դրանք կարող են նաև իրենց ներսում վերիվարումներ ունենալ, մշակութային բազմազանությունը հիմա երկրորդվելու է և արդեն երկրորդվում է, երկրների պատրաստակամությունը աշխարհի հավասարակշռության ներկայիս վիճակը պահելու փոխվում է, և ես կարծում եմ, որ այս տիրույթում էլ Հայաստանում տեղի ունեցողը, ես կասեմ, նույնիսկ երրորդական մի խնդիր կարող է լինել։ Եվ վերջին հարցը, Տիկին Խառատյան, բոլորս հասկանում ենք, որ փոփոխություններ են անհրաժեշտ, ոմանք ասում են, որ հեղափոխություն է պետք, մյուսները հեղաշրջում, մյուսները իշխանափոխություն, նույնիսկ իշխանություններն իրենք են ընդունում, որ պետք է փոփոխություն, որը պետք է լինի այդ փոփոխությունը և ինչպես, որն է ելքը, ի վերջո մեր այս ամբողջ խոսակցությունների, քննարկումների և ամեն ինչի իմաստը այն է, որպեսզի փոխենք այն, ինչ որ կա, որը չի բավարարում գրեթե բոլորին, բայց ինչպիսին պետք է լինի այդ փոփոխությունը և ինչպես, ինչ ճանապարով։ Եթե ես դա իմանայի, ես իմ ամբողջ աշխատանքները կթողնեի, կսկսեի զբաղվել դրանով, բայց մյուս բանը ասեմ, որ առայժմ այհեն ձեր հարցի շրջանակում կարող է լինել երկու կամ նույնիսկ երեք պատասխանան իմ դիտարկումով, ասեմ երկուսը, մեկ փոփոխություն ցանկալի և մյուս փոփոխություն հնարավոր։ Եվ դրանց եզրերը միշտ չէ, որ կարող են համընկնել, ընդ որում այս երկուսն էլ կարծում եմ առկա է իշխանություն և չասեմ ընդդիմություն, որտև հիմա մի քիչ դա անլուրջ է Հայաստանում, ասեմ հասարակություն։ Իշխանություն և հասարակություն տիրույթում էլ են դրանք տարբեր, իշխանությունը այն, ինչ անվանում է կամ պատկերացնում է ցանկալի և այն, ինչ ինքը կարող է, դա մի բան է, և մեկ ուրիշ բան է, թե հասարակությունը ինչ փոփոխություն է ցանկանում և հասարակությունը ինչ կարող է անել, երկրորդ բանն է, ակնհայտ է և հասկանալի, որ երևի առհասարակ, բայց տվյալ դեպքում Հայաստանում իշխանության կարողությունը անհամեմատ մեծ է, բայց մեծ է հասարակությունից, մեծ, ավելի մեծ չի, քան ինքը ինչ կուզենար անել։ Տարակույս կա և ես միացած եմ այդ տարակույսին, որ այն, ինչ կուզենա անել իշխանությունը, դա հասարակության հետ կապ չունեցող բան է։ Ես կարծում եմ, որ իշխանությունը այն, ինչ կուզենա անել, դա դարձյալ մնալու է հասարակության մի շերտի և գուցե այս իշխանությունը շարունակի փնտրել իր հնարավորությունները, ընդ որում ցավոք սրտի կրկնում եմ, նախ և առաջ ֆինանսական տեսական անձնական հնարավորությունները փորձի փնտրել տարբեր վևերներում, նկատի ունեմ և արևմտյան և ռուսաստանյան։ Իսկ ընդդիմությունը, փաստորեն ձեր ասածից կարելի է ենթադրել, որ այսօր ընդդիմությունը զբաղված է մի գործով, որը հեռանկար չունի։ Ես նկատում եմ և փողոցային պայքարը և խորհրդարանում և այլն տարբեր ամբիոններում։ Ներկա փուլում կարծում եմ այո, ներկա փուլում դարձյալ հստակ չի, ընդդիմությունը ինչա ուզում։ Եթե դատելու լինենք պարլամենտական պաշտոնական ընդդիմության ելքով, ինքը տվյալ դեպքում ձևակերպել է մի խնդիր՝ թույլ չտալ վարչապետությունը Սերժ Սարգսյանի։ Գլոբալ իմաստով ինչա ուզում, այսինքն, և որոնք են իր հնարավորությունները, իր ուզածը, կարելի է սրան և հասարակական գնահատական տալ, և ընդդիմություն հավանաբար ինքն իր ներսում ունի իր գնահատականը, բայց իմ գնահատականով շատ հստակ չի, թե ռեալ օրինակ ելքը ինչա ուզում, բացի այդ վարչապետությունը կամ ձևակերպ, իհարկե ուզումա լավ բաներ,
Լավ բանը որն է, եւ որն է այդ լավ բաներին հասնելու գործնական հնարավորությունը, չեմ կարծում, որ սրանք շատ, կարծում եմ, որ իրենք գիտեն, բայց շատ հստակ ձևակերպված եւ հասարակության հետ ներկայացված չեն։ Եվ այստեղից նաեւ բխում է, որ քանի դեռ դա հստակ չի նաեւ հասարակական օժանդակությունը այդ ընդդիմությանը։ Իսկ արտախորհրդանական ընդդիմության մասին ինչ կասեք։ Ես կարծում եմ, որ այս պահին, եթե ընդհանրապես այնտեղ լուրջ պրոցեսներ կան, ապա այնտեղ արկա պրոցեսը հիմնականում ընդհանում է ուժերի եւ հնարավորությունների վերադասավորումների շուրջ քննարկումներում։ Ես չեմ տեսնում հիմա արտահայտված, եթե ներսում կա, չգիտեմ, բայց չեմ տեսնում արտահայտված քայլեր, թե որևէ ծրագրի կամ որևէ գործողության շուրջ կա ինչ-որ կոնսենսուս։ Հիմա ծնվում են նոր խմբեր, որոնք մասնավոր կարծեք խնդիրների շուրջ են ավելի, ոչ երկրի գլոբալ խնդիրների, եւ ես հիմա չեմ տեսնում այնտեղ քաղաքական process, այլ հնարավոր է լինեն փոքր ընդվզումներ, հասարակական փոքր ընդվզումներ։ Եվ կա նաեւ ընդդիմության երրորդ այսպես մասը, դա բանտարկված ընդդիմությունն է, որոնց հետ դուք շփվում էինք միջև այդ կազմակերպության շրջանակներում, ես նկատի ունեմ Ժիրայր Սեֆիլյանի նախախորհրդարանը, եւ նրանք շարունակում են առաջ քաշել, կարծես թե ապագաղութացման խնդիրը, Ռուսաստանից ապագաղութացման խնդիրը։ Դուք կարծում եք, որ դա է ամենաեական խնդիրն այսօր, այսինքն եթե մենք կարողանանք դուրս գալ Ռուսաստանի լծի տակից, կնթողնելու այդ կոպի ձևակերպման համար, բոլոր մնացած խնդիրներն ավելի հեշտ կլուծվեն։ Նախ ես ասեմ, որ այդ նախախորհրդարան հետո, հիմնադիր խորհրդարան հետո եւ այդ կոչվող խումբ ապագաղութացում ասելով նկատի չունի Ռուսաստանը ուղղակի, այլ նկատի ունի ընդհանրապես արտաքին ուժերի հետ հարաբերությունները փոխելու, որակապես փոխելու խնդիրը, բայց ապագաղութացում տերմինը առաջին հերթին վերաբերվում է ներհայական հարաբերություններին։ Այդ խումբը գտնում է, որ Հայաստանի հասարակությունը եւ Հայաստանը որպես երկիր եւ ֆիզիկական տարածք գաղութացված են նախ եւ առաջ հենց Հայաստանի իշխանության կողմից, որոնք ծառայում են դրսի ուժերին, այդպես է ձևակերպում, որոնք նայում են դրսի ուժերին, բայց շատ ուղղակի չի, այսինքն նրանք, այսպես կարող եմ ասել, նրանք երկիրը գաղութացրել են դրսի ուժերի օգնությամբ, որ գուցե դրսի ուժերի ուղղակի նպատակը չէ այդ գաղութացում, բայց դրսի ուժերը Հայաստանի իշխանություն գաղութացմանը նպաստում են նույնպես իրենց այլ քաղաքական շահերի ընդհատրենք նպատակով։ Ես կարծում եմ, որ սա շատ էական խնդիր է, գաղութացում եւ ապագաղութացում եզրերը տվյալ խմբի կողմի ռետորաբանությունում հստակեցնելու։ Եվ մյուս բանը կա, որ դարձյալ ես որքան գիտեմ, որքան մասնակցել եմ այդ քննարկումներին եւ որքան կարող եմ հիմա իրենց ծրագրից ասել, շատ ուղղակիորեն չի դրված Ռուսաստանի գաղութացում համարելու եւ Ռուսաստանի գաղութացումից ազատվելու հարցը։ Խնդիրը դրված փորձել տեսնել, արդյոք հնարավոր չի Ռուսաստանի ազդեցության մակարդակը, ձևը հավասարակշռել եւ փոխել որևէ այլ քաղաքականության դեպքում։ Չեմ ուզում ասել, որ իրենք հաստատ վճռական եւ լուծելի առաջարկ ունեին, բայց նրանց մոտեցումը հարցին հենց այդպիսին է։ Շնորհակալություն, եւ եւս մեկ հարց եմ ուզում տալ Տիկին Խառատյան, խոսքը վերաբերվում է մեր Սփյուռքին, մենք շատ ենք խոսում Սփյուռքի դերի մասին, Սփյուռքի մասնակցության մասին, ձեր կարծիքով Սփյուռքը պետք է արդյոք ունենա մասնակցություն Հայաստանի կյանքին, ինչպես պետք է այդ դրսևորվի, արդյոք, օրինակ, մի օրինակ բերեմ, նախկինում Սփյուռքահայերը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող Սփյուռքահայերը կարողանում էին ընտրել, մասնակցել ընտրություններին, այժմ այդ իրավունքից զրկված են, արդյոք պետք է այն վերականգնել եւ ինչպես։ Ես դարձյալ կդժվարանայի ասել այո, ամբողջ խնդիրը նաեւ որ Հայաստանում քաղաքացիություն ստացող Սփյուռքահայերը նույնպես
բնականաբար տարբեր մարդիկ են, տարբեր հայացքների եւ իրենք էլ ունեն իրենց քաղաքական կուսակցություններն ու կողմնորոշումները։ Եթե այդ քաղաքական ուժերն ու կողմնորոշումները Հայաստանի նկատմամբ իրենց վերաբերմունքը եւ Հայաստանում ընթացող զարգացումների նկատմամբ իրենց վերաբերմունքը հստակ են արտահայտում, մի բան է։ Եթե մենք շատ ռեալ չգիտենք, թե ինչ են ուզում նրանք, երկրորդ բանն է, եւ վերջապես երրորդ բանն է, թե ինչ չափով են նրանք Հայաստանում պատրաստ առկայություն լինել՝ ֆիզիկական, ֆինանսական, տնտեսական, մշակութային, ծրագրային, հեռանկարային եւ այլն։ Եթե Սփյուռքը միայն հեռվից կուզենա ազդել Հայաստանի ընտրությունների արդյունքների վրա, եւ դա հետո ինչի վրա համար պիտի օգտագործվի, սրանք չձևակերպված եւ չպատասխանված են։ Եվ այս պարագայում շատ դժվար է ասել իսկապես ինչ հնարավորություն, իրավունք եւ կարողություն պիտի ունենան այդ մարդիկ ձևավորելու Հայաստանում իշխանությունը։ Չէ, պարզապես օգտվելու իրենց սահմանադրական իրավունքից, ինչն է ընտրելու հնարավորությունը։ Ամեն դեպքում շնորհակալություն։ Ուրախ։ Շնորհակալություն եմ արքի զրույցի համար եւ ձեր ժամանակի համար։ Հաջողություն։ Հաջողություն եւ ձեր շնորհակալություն, սիրելի բարեկամներ, անպայման կհանդիպենք առաջին։